Միտեղ բարի երեկո, միտեղ բարի լույս, սիրելի ժողովուրդ։ Այսօր մարտի 30-ն է, առավոտյան ժամը 9:30 տեղական ժամանակով, խոսում է Ամենայն Հայոց Վարդան Ղուկասյան։ Այս ձայնային հաղորդագրությունը հիմնականում հասցեագրված է արցախցիներին եւ այն հայերին, որոնք որ մտահոգված են Արցախի ճակատագրով։ Սիրելի հայրենակիցներ, էս էլ որ երրորդ անգամն է ես տեսնում եմ, որ մի խումբ արցախցիներ այս կամ այն վարչապետի հետ, վարչապետի թեկնածուի հետ հանդիպման ժամանակ, օրինակ Ռոբերտ Քոչարյանի եւս, հարց են տալիս՝ Արցախի հարցը փակված է, թե ոչ։ Էդ լավ եք անում, որ հարցնում եք, ճիշտ եք անում, շարունակեք հարցնել։ Բայց դուք հարց եք տալի՝ Արցախի հարցը փակված է, թե չէ, այդ մարդասպան երևույթը, ասում է, Նիկոլ Փաշինյանը ինձանից հարուստ է։ Ուզում եմ ասեմ, պարոն Քոչարյան, քեզ ղարաբաղցին հարց է տալի, Արցախի հարցը փակված է, թե ոչ։ Նիկոլ Փաշինյանը քեզանից հարուստ է, թե աղքատ է, այդ հարցը ով է քեզ տվել։ Էն որ դու թալանը գմփցրել ես, դրա մասին ոչ մի խոսք։ Այդ գրուկա, պեչատուկա, 0 դրամով եկա, դարա միլիարդատեր։ Էն որ 37-39 հոգու դրիր, սպանիր, մորթիր, փրթիր, Վազգեն Սարգսյան, Դեմիրճյան եւ փռիր արևի տակ, դրա մասին ոչ մի խոսք։ Էն որ Հյուսիսային պողոտա, աերոպորտներ, բանկեր, հողեր, մողեր, չգիտեմ, դեսպանատների տարածքներ եւ այլն, սաղ լափ է կոխել ես հետանցքդ, դրա մասին ոչ մի խոսք։ Էն որ Արցախը նաեւ դու հանձնեցիր, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը դա պարլամենտական երկիր է եւ այս իրավիճակի պատասխանատուն պարլամենտն է, իսկ պարլամենտում դու ես նաեւ վերընկած քո թմի հետ միասին, քո հայաքվեով, քո այո ոչով եւ այլով, Կիրանց, Բերձոր, հայաքվե եք անում, Արցախը տանք թե չտանք, այդ թատրոնները, այդ շոուները կինո Մոսկվայի պատերի տակ, պոռնիկ հարցիդ հետ միասին։ Վերջում եկալակ տվիք։ Հիմա ես չգիտեմ, այդ լավ են արել, որ այդ հարց տալիս են, շարունակեք տալ, բայց հարգարժան արցախցիներ, հարգարժան հայրենակիցներ, լավ, լավ եք անում, հարցնում եք, բայց ես ուզում եմ, որ դուք հասկանաք, բոլոր այն անձինք, որոնք այսօր Հայաստանի Հանրապետության տարածքում առաջադրվում են որպես վարչապետի թեկնածու, դրանց բոլորի համար Արցախի հարցը փակված է, հայտարարում եմ պաշտոնապես։ Թող որևիցե մեկը հիմա, էդի կլինի էն Պիցա Սամոն, էդի կլինի էն, ով ասեմ, նո Նիկոլի հանգամանքը բանը պարզ ա, էլ ով կա այնտեղ, էդ հայաց չիջածներից որևիցե մեկն ու մեկը, թող հլնի ասի, որ ոչ, Արցախի հարցը փակված չի, Վարդան Ղուկասյան։ Ես էլ եմ հայտարարում, փակված չի եւ արցախցիները պիտի վերադառնան Արցախ, ինչ գնով էլ որ դա լինի։ Ես դրա մասին ասել եմ եւ ասում եմ, ես չեմ համակերպվելու եւ չեմ ընդունելու, որ Արցախը պիտի լինի ինչ-որ մի այլ պետության կազմի մեջ, որը երբեք չի եղել։ Ես ասել եմ եւ ասում եմ, որ Արցախը երբեք չի լինելու որևիցե մի այլ պետության սեփականությունը։ Եթե այնտեղ հայ չի ապրելու, այնտեղ չի ապրելու ոչ մեկ։ Ոչ մեկ, այնտեղ չի գանալու, գանասի հանգիստ ապրի։ Հասկանալի է։ Եւ եթե որևիցե մեկն ասում է, որ այդ հարցով մենք վտանգի տակ ենք դնում Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքը, նա իմ ոտերը, մինիմում ոտերը, էլ չեմ ասում, մնացած տրուսիկ, մայկա եւ այլն, կերել ա, բառիս ամենաբուն իմաստով։ Երկիրը պահում են բանակով։ Չունես բանակ, այո, ով ասես, կգա կեթա, կմտնի, կհանի, կդնի բերանդ, անկախ սեռական պատկանելությունից։ Ազգը պիտի ունենա բանակ, երկիրը պիտի ունենա բանակ, տնտեսություն եւ մաքսիմալ զրո կոռուպցիա։ Էն որ այդ հարցերը տալիս եք, դուք շարունակեք տվել։ Տվեք, աջ ու ձախ տվեք, բայց նորից եմ ասում, ոչ մեկ չի ասելու, որ այո, Արցախը վերադառնալու է Հայաստան։ Ով էլ որ կասի դա պատերազմական, ռազմական հայտարարություն է, դա բոզի տղա է, ատենցներին մի լսեք։ Ով էլ որ կասի, որ Արցախը դա բանը պատուհաս էր հայ ժողովրդի գլխին, դա բոզի տղա է։ Ատենց բան ասողը վաղը կասի Սյունիքը պատուհաս է հայ ժողովրդի գլխին, Սևանը պատուհաս է հայ ժողովրդի գլխին, բանը Երևանը պատուհաս է հայ ժողովրդի գլխին։ Նայեք մեր կողի հարևանին, նայեք եւ սովորեք, ընդօրինակեք, ում հետ է քյալլա տալի եւ ոնց է քյալլա տալի։ Քյալլա տվող մարդու կողքը միշտ էլ կգտնվեն դաշնակիցներ, միշտ։ Բայց եթե դու քյալլա տվող չես, եթե դու քո հողը պահող չես, ոչ մեկ չի գալու քո կողքը կանգնի որպես դաշնակից։ Եւ դու իրավունք չունես, սիրելի հայ ժողովուրդ, սրան, նրան, նրան մեղադրելու, որ մեզի չեկան տիրություն չերին։ Ոնց որ ասում են, ռուսը մեզ չօգնեց, բացի պիտի օգներ, դու քեզ օգնեցիր։ Մենակ ու քեզ սպառազինությունը ոռի տակը դրած, կարմիր բանտիկով հանձնի թուրքին դուրս եկար, ով քեզ պիտի գա օգնի։ Եթե դու դաշնակից ես ուզում, քո դաշնակիցը պիտի տենա, դու կռվող տեսակ ես, թե ոչ։ Եթե դու կռվող տեսակ չես, քեզ ոչ մեծ դաշնակից չի լինելու։ Այն հայատ իջածներին եմ ասում, սիրելի հայատ իջած անուշ ապերներ, քոչում, որ դուք տենում եք մի հատ երևույթ, ով կողից անցնում, դառնում խփում է գլխին։ Ու այդ երևույթն էլ չի պատասխանում։ Այդ երեխան չի պատասխանում։ Մի անգամ դու կարող ես երեխու տեղը խոսաս որպես տարիքով մեծ, լավ, երկու անգամ, երրորդ անգամ էլ չես խոսա, կասես, էս չմոյա։ Բայց երբ որ տենում էիք մի հատ երեխա, ում որ մի հատ տարիքով մեծը, կամ ֆիզիկապես մի քիչ պինդը նեղը մա, իսկ այդ երեխեն քարը վեկալım տալը մա այդ ֆիզիկապես պինդ կամ տարիքով մեծի քյալի մեջ ինչ էիք ասում կողից։ Մեկ լավ արիր, բալիկ ջան, մի հատ էլ խփի։ Ու հəl գալի կայնում էիք բալիկ ջանի կողը, ճիշտ է։ Այդ նույնն էլ քաղաքականության մեջ է։ Եթե խոշոր երկրները տենում են, որ այն փոքր երկիրը, էս շագանջում քնած է, ու այդ երկրի ղեկավարը դրած ասում է, լավ եք անում, մեզի բռնաբարեք, ծծրեք, ճիշտ եք անում, մենք պիտի հրաժարվենք սրանից, էլ որ մեկը պիտի գա եւ Հայաստանի Հանրապետությանը պաշտպանի, ռուսը, չինացին, գերմանացին, ֆրանսիացին, պարսիկը, ով, ոչ մեկ։ Եթե դու քո ինքնասիրությունը արժանապատվության վրա թքած ունես, ասում ես ցեղասպանություն չի եղել, Արարատը մերը չի, քրիստոնեությունը վատ բան է, Մեսրոպ Մաշտոցի նկարը տենալու համար պիտի QR կոդ ունենաս, չգիտեմ, թուրքը մեր բարեկամը եւ այլ, այդ ով պիտի քեզ պաշտպանի, ընկեր հայ ժողովուրդ, ոչ մեկ։ Ինչ իրավունք ունես դու սրանից նրանից նեղանալու։ Ադոր համար պիտի բանակ ունենաս, իսկ այսօր ինչ են անում, դրանց բանակի մորը բռնաբարին, 5 տարի ու կես, փող ունես վճարի մի գնա, եւ այսինքն, չգիտեմ, այն գնացող զինվորին էլ ուրիշ ձև են խոշտանգում ու նվաստացնում, խաչ մի քիչ, չգիտեմ, էս մի արա, էն մի արա, էն մի արա, էն մի արա։ Շարունակեք հարցեր տալ այդ տաշիրական, մաշիրական, այդ հացաբուրգեղեներին եւ այլն, որոնք որ այսօր լզում են Նիկոլի տակը ու իբր թե ընդդիմությունն է, հələ հարցա բերթում էլ եղել է, թե չէ։ Ես էդ էլ եմ արդեն կասկածանքի տակ դնել, որ այդ ժամանակահատվածում ինչ որ ինքը նստած է եղել, ինքը իրականում նստած է եղել, թե չգիտեմ, այդ ինչ որ միտեղ քաքս է կերել։ Էդ էլ է հələ հարց։ Դուք ձեր համար հարցերը դրեք եւ կողմնորոշվեք։ Անալիզ երեք, ում պիտի ձայն տաք։ Արժանապատվություն, ինքնասիրություն, ազգայնական կուսակցության ղեկավարին եւ կուսակցությանը, թե այսպես դուրս պրծուկ բոզի տղեկ են, որոնք որ մտածում են, ասում են, «Էնեզից հարուստ է, ինան ինչ հարց են տալում, էն ինչ է պատասխանում»։ Մտածում են, ով ումից է հարուստ, ով ոնց պիտի գա նորից թալանի։ Ոչ մի նախկին էլ չի դատվում։ Ումը հարցնում ես, ասում են, դատարանը պիտի որոշի։ Կոխեմ դատարանը, ինչ դատարան։ Էս լուբոյ դատավորին տա մի մեջ փոխվի, մարդասպանին կասի դու արդարացված ես, հաջողություն։ Էդ այսօրվա դատարանները։ Սա է ուզում ասեի։ Այսքանը հայրանքներով ամենայն հայոց Վարդան Ղուկասյան։